Բարի օր, հայ ազգ։ Ես գտնվում եմ Շիրակի մարզում, Մարալիկ քաղաքում, հայտնի արձանի մոտ, հայտնի խորհրդանշող արձանի մոտ։ Տեսնում եք, մեր վրեժխնդրության արձանն է այստեղ եւ մեր հոգու սրտում միշտ ապրող վրիժառուի Սողոմոն Թելերյանի արձանն է, ձեռքին ատրճանակ, իսկ ոտքի տակ թուրք թշնամու գլուխը։ Բոլորիս մեջ կա վրեժ եւ շատ կարեւոր է, որ մարդը ունենա իր մեջ վրեժ, որովհետեւ վրեժն է շարժիչ ուժը մեր պատմական ճշմարտության վերականգնման եւ մեր իրավունքների վերականգնման հարցում։ Եւ այսօր, քանի որ Հայաստանի Հանրապետությունում մեր այս փոքրիկ հայրենիքում ինչ որ թողնվել է մեզ պայմանավորվածությունների դավաճանության հետևանքով, այսօր մեր իշխանությունները զավթված են թուրքերի կողմից։ Բայց այնուամենայնիվ այս խորհրդանշական արձանի մոտ բոլոր թուրքերին ուղերձ եմ այստեղից հղում։ Թուրքերը պատժվելու են, պատժվելու են, ինչպես պատժվեցին այդ տրիումվիրատի ներկայացուցիչները եւ այլ դավաճաններ, ովքեր այս թուրքերի հետ համագործակցել են։ Բոլորը պատժվելու են, պատժվելու են օրենքով, դատով եւ դատաստանով։